Գավառ համայնքի ղեկավար Գուրգեն Մարտիրոսյանն ընդունում է Գրիշա Ափրոյանի անվան մարզադպրոցի մարզիկ, պարածանրամարտի աշխարհի գավաթի 2025 թվականի առաջնության ոսկե մեդալակիր Արտյոմ Մուխսյանին և նրա մարզիչ Ժորա Հովհաննիսյանին։ Արտյոմը մայիս ամսին Հայաստանի պարածանրամարտի հավաքականում մասնակցել է Թբիլիսիում կայացած աշխարհի գավաթի 2025 թվականի առաջնությանը և նվաճել երկու ոսկե մեդալ։ Դուխով, Արտյոմ, դուխ ես տալի մինչև վերջ, մեր սարի պատիվը բարձր պահելով։ Համայնքի ղեկավարը շնորհավորում է մարզիկին ու մարզչին, հետագա հաջողություններ մաղթում, պատվոգրեր և դրամական պարգևներ է հանձնում նրանց։ Ես շատ ուրախացա, երբ իմացա ինձ ընդունելու են Գավառի համայնքապետարանում, ինձ ընդունեց պարոն Գուրգեն Մարտիրոսյանը, նա պարգևատրեց ինձ, այդ պարգևատրումով ես շատ ոգևորվեցի և առաջի տեղեր շատ եմ գրավելու։ Գավառի համայնքապետ պարոն Գուրգեն Մարտիրոսյանի կողմից հերթական ընդունելությունը և պարգևատրումը տեղի ունեցավ և Արտյոմ Մուխսյանի օրինակով շատ մարզիկներ ոգևորված են, նաև աղջիկներ, և մարզվում են այդ մարզաձևում։ Գուրգեն Մարտիրոսյանը Արտյոմի հետ զրույցում նշում է, որ շատ կարևոր է Գավառ համայնքի մարզական կյանքի ակտիվացումը և դրանում իրենց ներդրումը ունեցող մարզիկների միջազգային հարթակներում գրանցած հաջողությունները։ Ալբերտ Մանուկյան, Գավառ հեռուստաընկերություն, Եղամա օր։